երեք հաղորդակցման կանոններ, որոնք պետք են յուրաքանչյուր մարդու։ Բարբարային էդիտիոն։ Քինենց։ Երբ դուք նստում եք ավտոբուս ու ինչ-որ մեկը ձեր ականջի տակ անընդհատ հեռախոսով բարձրաձայն խոսում է, օրինակ, իր սիրեկանի հետ, պտտվում ենք եւ ասում. «Սեսդ կտրի էլի, սեսդ կտրի էլի, սեսդ կտրի, սեսդ կտրի», այսինքն ձայնդ կտրի։ Երբ դուք ինչ-որ միտեղ հաց եք ուտում ու ինչ-որ մեկը անընդհատ այ տենց ձայներ է հանում, ասեք՝ հարգելիս, ռեխդ փակած ծամի, ռեխդ փակած ծամի, նորից, ռեխդ փակած ծամի, մի քիչ կոպիտ է, բայց էֆեկտիվ։ Առաջին օրենքը հետևյալն է, վերջինս կարելի է կիրառել կյանքի բոլոր իրավիճակներում։ Երբ որևէ մեկի պահվածքը ձեզ դուր չի գալիս, ուղղակի կանգնեք ու ասեք. «Էլև չես դու»։ Նորից, «Էլև չես դու, է, ջիգեր, լավ չես դու»։ Ձեռքի շարժումը և դեմքի մի մասի միմիկան պարտադիր է, իսկ դուք կարող եք ձեր բարբառային տարբերակները գրել քոմենթներում։ Bye bye։